Առաջիկայում Հայաստանն ու Ադրբեջանը կծանուց են միմյանց սահմանազատման կանոնակարգի ուժի մեջ մտնելու մասին։ 200 քառակուսի կիլոմետրից ավելի օկուպացված տարածքի հարցը Երևանը մտադիր է լուծել սահմանազատման գործընթացի շրջանակում։ Չնայած իրեն ուղված մեղադրանքին, արտգործնախարարը զգուշավոր լավատեսություն ունի, որ մոտ ապագայում կհաջողվի Ադրբեջանի հետ համաձայնության գալ չհամաձայնեցված 1-2 ձևակերպումների շուրջ, որից հետո արդեն խաղաղության պայմանագիրը պատրաստ կլինի ստորագրման։ Ադրբեջանական կողմը տարվա ընթացքում բազմիցս խոսել է և վստահության պայման կամ նախապայման, եթե կուզեք առաջադրել հայկական կողմին այն մասին, որ ՀՀ սահմանադրությունը պարունակում է տարածքային որոշակի պահանջ Ադրբեջանի տարածքի նկատմամբ, մենք այս թեզը համարում ենք կատարելապես անհիմն։ Որոշակի դրական մտնոլորտ կա նաև ապաշրջափակման հարցում։ Մենք ադրբեջանական կողմին առաջարկներ ենք փոխանցել, որոնք ըստ էության այսպես կիսապաշտոնական կերպով ողջունվել են նաև։ Թուրքիայի հետ Հայաստանը դինամիկ դրական երկխոսություն ունի, սակայն հայ-թուրքական կարգավորումը հայ-ադրբեջանականի հետ կապելու Անկարայի մոտեցումն այնքան էլ կառուցողական չի համարում Երևանը։ Մեր երկխոսությունը նախ եւ առաջ այն մասին է, որ երկու երկրները պետք է հաստատեն դիվանագիտական հարաբերություններ, բացեն սահմանները, ունենան տրանսպորտային եւ այլ հաղորդակցություն եւ ընդհանրապես կարգավորեն իրենց հարաբերությունները։ Իսկ Ռուսաստանի հետ արտաքին քաղաքականության հարցերում կան մի շարք տարաձայնություններ, բայց կան նաև ամուր տնտեսական կապեր։ Պատրաստվում է արդյոք Հայաստանը մասնակցել COP29-ին։ Հրավերը ստացվել է, բայց վերջնական պատասխան չի հնչել։ Այսօր ևս Միրզոյանը հստակություն չմցրեց այս հարցում։ Հայաստանի համաձայնություն ունենալով Ադրբեջանում COP29-ը պետք է գումարվի։ Եվ այդ ժամանակ մենք հիշում ենք, որ նաև բաց թողնվեցին մեր պահվող անձիկ Ադրբեջանում բանտարկված։ Հիմա մեր մասնակցությունը առիթ չէ ևս մեկ այդպիսի արդյունք ստանալու։ Մեր մասնակցությունը կոպին որևէ կերպ հաստատված չէ, հրավերը ստացել ենք, մենք որևէ պաշտոնական արձագանք եւ վերաբերմունք այս հարցում չենք դրսեւորել եւ իհարկե նաեւ չենք է բացառում, բայց պետք է հասկանանք ինչի մասին է խոսքը, նաեւ ձեր ասացի համատեքստում։ Պատասխանելով Ռուստամյանի մեկ այլ հարցի, որը Հայաստանի առաջնահերթություններին է վերաբերում, Միրզոյանն ասում է, որ արտգործնախարարության թիվ 1 առաջնահերթությունը Հայաստանի շուրջ խաղաղության ու կայունության ապահովումն է, հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորումը։ Հայոց ցեղասպանության ճանաչման հարց օրակարգի վրա արտգործնախարարության միջազգային ճանաչման մասն է խոսքը, գոյություն ունի թե ոչ։ Մեր սպաղվելիքը ունի հետևյալ վերնագիրը՝ Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորում։ Հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման շուրջ ինչպես կարող եք ենթադրել նրանից, որ ես առաջնահերթությունները թվարկելիս առանձին դրան չանդրադարձա, դա մեր թիվ 1 առաջնահերթությունը չի։ Միրզոյանին նաև կառավարության ծրագրի մասին են հարցնում, ընդդիմադիրներին հետաքրքիր է, ինչու են գրել մի բան, սակայն անում են այլ բան։ Աշխարհում սրընթաց փոփոխություններ են, բացատրում է նախարարը։ Ես էլ կգնամ, մեզ ձայն տված քաղաքացուց կհարցնեմ, կասեմ, Էս կետ արել ենք, չենք արել, որովհետև էս ինչ պատճառով։ Ընդդիմության համար պարզ է, ինչու է պայմանագիրը կոչվում խաղաղության, այլ ոչ օրինակ հարաբերությունների կարգավորման փաստաթուղթ։ Մենք չենք կարող ասել, որ մեր մեջ ամեն ինչ փայլուն է եղել եւ այժմ մենք կարող ենք ուշագիր ստորագրել կրթության ոլորտում փոխհամագործակցության մասին եւ այլն։ Մենք խնդիր ունենք եւ այդ խնդիրը լուծում ենք։ Արարատ Միրզոյանը այդպես էլ չի բացահայտում, թե որ հարցերի շուրջ համաձայնության չեն գալիս Երևանն ու Բաքուն։ Հարցերի սպեկտրը շատ-շատ լայն է։ Ինչի շուրջ հնարավորություն է լինում համաձայնության գալ, դա ստանում է կոնկրետ դրսևորում։ Կբանակցենք այդ երկու ձևակերպումներն էլ կհարթենք կստորագրենք, նշանակում է, որ հերթական զիջման ենք դուք գնալու։ Մեզ համար խնդիրը դա է հասկանալ, մեզ նորից ինչ զիջում է սպասվում։ Դուք մի օր ասում եք զիջեցին էս, հետո էդ եղավ, չեղավ, կարևոր չէ, հետո ասում եք զիջեցին, հետո հիմա էլ եկել ասում եք էլ ինչն եք զիջում, որ շատ խնդրեմ, հատ կարակ ասեք, էդ ինչն ենք զիջել։
Պատգամավորների հետ շփումից հետո լրագրողներն են փորձում Միրզոյանից ստանալ հրատապ հարցերի պատասխանները, սակայն անարդյունք։ Հարց եք ուզում տայք։ Հարցի փոխարեն ես ստանում եմ քաղաքական ելույթ, ես ուզում եմ ասել, որ ձեր վերջին դիտարկման հետ կապված, ես կարծում եմ, որ դուք կատարելապես սխալ եք եւ նույնիսկ ավելին ոչինչ չեք հասկացել, ընդհանրապես ոչինչ չեք հասկացել։ Ինչ ոչինչ հասկանալը չի։ Մեր հարցը մեր խոսակցությունը էլ ավարտել։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։